Քո նոր բնակարանի եւ Porsche-ի բանալիներն աջարաբեթում են, իսկ ակցիայի օրական 1 քարտը նվեր է բոլորին։ Աջարաբեթ.am Բարև ձեզ, մենք աշխատում ենք 24 TV-ի եթերում, մենք այս պահին ուղիղ տեսակապով միացել ենք Արցախի նախագահի Թեկնածու, Արցախի պահպանողական կուսակցության ղեկավար Դավիթ Բաբայանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բաբայան։ Բարև ձեզ։ Պարոն Բաբայան, Արցախում նախագահական եւ խորհրդարանական ընտրություններ են, մնացել են ընդամենը 5 օր ընտրությունների օրվան ընթառաջ։ Ինչ իրավիճակ է այդտեղ Արցախում եւ արդյոք հնչում են կարծիքներ, որ հնարավոր է Արցախում ընտրությունները չեղարկվեն։ Գիտեք, ընդհանուր առմամբ կարուզարշավը իհարկե ընթանում է առայսով, ճիշտ է, կորոնավիրուսի հետ կապված ուղղ շտկումներ են մոտցվել այդ կարուզարշավը իրականացնող կուսակցությունների, այսպես քաղաքական մեջ, այդ թվում նաեւ մեր Արցախի պահպանողական կուսակցության։ Մենք արդեն մի քանի օր է, ինչ փակ տարածքներում հանդիպումներ չենք իրականացնում, շփվում ենք ժողովրդի հետ կամ օնլայն, կամ այսպես բացօթյա հանդիպումներ ենք կազմակերպում, շրջում ենք տարբեր այսպես գյուղերով, քաղաքներով, հանդիպում ենք մարդկանց հետ, այս ռեժիմով ենք աշխատում։ Իհարկե ամենակարևորը այն է, որպեսզի պահպանվի մեր ժողովրդի առողջությունը։ Սա ամենակարևոր հրամայականն է, ոչ մի ընտրություն, ոչ մի քաղաքական գործընթաց, ոչ մի ամբիցիա, որևէ բան ընդհանրապես չի կարող մեկ երեխայի կյանքի, մեկ մարդու կյանքի հետ համեմատվել, բնական է։ Պարզապես այստեղ մենք պետք է առաջնորդվենք բացառապես առողջապահական նորմերը և անենք այն ամենը, ինչ մեզ կպարտադրի կամ կհորդորի առողջապահության նախարարությունը, Արցախի հանրապետությունը, համապատասխան, դուք գիտեք, ստեղծվել է կառավարական հանձնաժողով, պետնախարարի գլխավորությամբ, որը պետք է պայքար մղի այդ կորոնավիրուսի տարածման դեմ։ Եվ իրենք պետք է տան մասնագիտական, այսպես եզրակացություն, օրինակ կարող է հետաձգվել, ընտրություն կամ չհետաձգվել, բայց ես չեմ ուզում, որպեսզի քաղաքականացվի այս ամենը։ Դժբախտաբար կան Արցախում որոշ ուժեր, նա քիչ են, բայց կան այդպիսի մարդիկ, ովքեր նույնիսկ այս ծանր, այսպես ասած, ժողովրդի համար ոչ հաճելի իրավիճակը փորձում են քաղաքական դիվիդենդ ապահովել։ Օրինակ, տեսեք, մեկը ասում են, պետք է անպայման ասենք ընտրություններ հետաձգվեն։ Հիմա սա բրայն աշխատում, որ տեսեք, պետք է հետաձգվեն, չեն հետաձգվում, չեն մտածում մարդկանց մասին։ Հենց որ հետաձգվեն, մեկ էլ էդմոն մարդիկ վաղտակնելու են, ասելու են, իշխանություններն են այդպես անում, որովհետև ուզում են ակորի վրա մի քանի ամիս էլ ավելի շատ նստել։ Այսպիսի միտակը անտրոյատելի է։ Դժբախտաբար մենք մեր շարքերում, մեր հասարակության մեջ կան մարդիկ, որոնք ոչ մի բարոյական նորմերի առջև չեն կանգնում և ամեն ինչ շահարկում են։ Այսա շատ վտանգավոր և շատ վատ է, բացի դրանից տհաճ է։ Պարոն Բաբայան, իրավիճակն Արցախում թեժ է, քարոզարշավի ընթացքում եղել են նաև միջադեպեր, մենք գիտենք նաև, որ մարդիկ են որոշ դեպքերում նաև բաժաններ տարվել։ Իրականում թեժ է իրավիճակը, թե որոշ մարդիկ ուզում են տպավորություն ստեղծել կամ փորձել իրավիճակն ավելի թեժացնել։ Գիտեք, ոչ ուժերը երբևիցե որևէ միջադեպ չեն ստեղծում և խուսափում է տարբեր միջադեպերի։ Միջադեպերը ինչի պետք է տեղի ունենան, երկու պատճառով։ Կամ պրովոկացիա պետք է լինի, կամ ասենք ինչ-որ պաշտոնյաններ իրենց դիրքերում չեն և ինչ-որ բաներ են անում, որ անհետեցություն է, այս երկու դեպքերում։ Մենք իհարկե տեսնում ենք նոր երևույթներ, Աննա ջան, դժբախտաբար Արցախի համար խորթ էին այդ երևույթների ժամանակին, բայց կարծես թե ինչ-որ ձև ներկվում է մեր կյանքի մեջ և այդ երևույթները իրոք մտահոգիչ են։ Հիմա երբեմն հարց են տալիս, լինելու է երկրորդ փուլ, չի լինելու, ով է առաջատար, ով չէ, սա երկրորդական է, սա շատ ավելի կարևոր և վտանգավոր է այս զարգացումներ, որոնք նախկինում Արցախում չեն եղել, բայց արդեն ներթափանցում են։ Օրինակ այսպիսի շահարկումները, աթոռի համար պայքարը, գիտեք, ակամբի պաշտամունքը, հիմա այնպիսի պաստաններ կան Ստեփանակերտում, չգիտեմ, քանի 100 մետր քառակուսի ինչ-որ նկարներ են այդ Թեկնածուների, ամեն այդպիսի պաստար հարյուրավոր, հազարավոր դրամ արժի։
Ես երկրում որտեղ սոցիալական ոչ խնդիրներ կա, որտեղ կան գերատեսչություններ, որոնք մասկաներ չունեն, որոնք ձեռնոցներ չունեն, որպեսզի հասարակ այդ կորոնավիրուսը դեմ պայքար լինի, մարդիկ, ովքեր հաց անապազորիա դժվարությամբ են վարում, մենք մենք այդպիսի պաշտամունք անձի, մենք այստեղ տեսնում ենք լուրջ վտանգ մեր բարոյահոգեբանական, մեր արժեհամակարգի, ինչի որովհետև մենք ուժեղ ենք դրանով, մենք արժեքով ենք, արժեք մենք չպետք է վերացենք գնի, մենք տեսնում ենք, որ գաղափարախոսությունը որոշ ուժեր փորձում են փոխարինել գաղափարախոսությամբ, այսինքն փորի կամ կերով, իսկ սա է ամենավտանգավորը, այսպիսի բաները Արցախում, նույնիսկ եթե եղել են նախկինում, շատ ցածր տոկոս են կազմում, ընտրությունները այո անցնելու են և ավելի քան համոզված են, որ նորմալ են անցնելու, բայց այդ քվեարկությունն է լինելու նորմալ տեխնիկապես, բայց եթե մենք առաջնորդենք գաղափարախոսությամբ, սա չի լինելու, սա լինելու այսպես մենք ավելի լավ Արցախ չենք ձևավորել, այս է մտահոգությունը։ Բարեբախտաբար Արցախում այս պայդրությամբ դեռևս կորոնավիրուսով վարակվածության դեպքեր չեն արձանագրվել, բայց գիտենք, որ մեկուսացվածներ կան, իրավիճակն այդտեղ ինչպիսին է, հասարակության մեջ կա արդյոք խուճապային որևէ տրամադրություն, թե ոչ, և հնարավոր է, որ ընտրություններին, թեև դրանք կայանան, մարդիկ ուղղակի այդ տրամադրություններից ելնելով չցանկանան մասնակցել քվեարկությանը, գնալ ընտրության։ Այս պահանջությամբ բարեբախտաբար որևէ դեպք կորոնավիրուսի չի գրանցվել Արցախում։ Եվ համապատասխան քայլեր արվում են համապատասխան մարմինների կողմից, որպիսի հնարավորինս այսպես կանխարգելիչ միջոցներ ձեռնարկվեն և այս հիվանդությունը չի ապացուցի Արցախ և չի տարածվի։ Ինչպիսին է կլինի մասնակցությունը, դա ցույց տա բում ընտրությունները, բայց չի բացառվում, որ որոշ այսպես զանգված հենց առողջապահական խնդիրներից ելնելով չի մասնակցի, թեպետ ինչ որտեղ դա կարող է որոշ մարդկանց համար էլ այսպես առիթ լինի չի մասնակցելու և պատճառաբանել ոչ թե ինձ կապացիական այսպես ասած դիրք որոշմամբ կամ դրա բացակայությամբ, այլ ուղղակի որ այսպիսի խնդիրներ կա, բայց ընդհանուր առմամբ ազդեցություն կարծում է թողնելու։ Պարոն Բաբայան, այդուամենայնիվ ընտրություններն ըստ ձեզ կկայանան, չնայած որ կոչեր են հնչում, որ դրանք տեղի չունենան, և վտանգներ տեսնում եք այն բանում, որ ընտրությունները չկայանան Արցախում, հայաստանյան շրջանակներում արդեն որոշակի կարծիք կա, որ վտանգավոր է, որ Արցախի այս ընտրությունները չկայանան։ Գիտեք, քանի որ դերևս չկա որևէ դեպք հիվանդության, ընտրություններին որևէ վտանգ չի սպառնում այս պայմանությամբ, կրկնում եմ, բացառապես մենք պետք է առաջնորդվենք առողջապահության նախարարության և առողջապահական նորմերին։ Օրինակ Հայաստանում հետաձգվել է այդ սահմանադրական բարեփոխումների հանրաքվել, նույնը Ռուսաստանի դաշնությունում, բայց այնտեղ իշխանության խնդիր չէ, ստեղ իշխանություն պետք է ձևավորվի, այսինքն մի քիչ այլ մոտեցում է, բնական սովորի երկրորդական է, եթե լինի վտանգ մեր այսպես ազգաբնակության առողջության, բայց քանի որ այդ վտանգը դեռևս չկա, դեռ որոշում չի կայացվել, որ ընտրություններ հետաձգվեն, և առ այսօր ընտրությունները պետք է կայացվեն, և մենք չունենք որևէ այլ այսպես որոշում այս պայմանությամբ։ Ամսի 29-ին մարտի վերջին օրն է Կարուզարշավի, 30-ը հանգստի օրը, 31-ի մարտի կլինեն ընտրությունները, պաստորեն մնացել է մեկ շաբաթից ավելի քիչ, և քանի դեռ չկան դեպքեր, նույնիսկ եթե դեպքեր լինեն, կրկնում եմ, սա որ պանդեմիա չլինելու միջև հաստի դրամ, կարծում եմ, որ թույլ չենք տալու, որպիսի դեպքեր լինեն, ամեն ինչ պետք է արվի, որպիսի ազգաբնակության առողջությունը պահպանվի, բայց տվյալ պարագային, տվյալ պահի դրությամբ դեռևս որոշում չի կայացվել, որ հետաձգվեն ընտրությունները։ Հայաստանյան կառավարության որոշմամբ Արցախի ընտրությունները երկու կազմակերպություն պետք է դիտորդական առաքելությամբ հետևեին, և նաև միջազգային դիտորդները ևս պետք է Արցախի ընտրություններին հետևեն, բայց հաշվի առնելով սահմանային իրավիճակները տարբեր երկրներից մուտքի ելքի հետ կապված, հնարավոր է, որ միջազգային դիտորդները չկարողանան հետևել Արցախի ընտրություններին, և դա արդյոք խնդրահարույց կլինի։ Նոր չի բացառվում, որ դիտորդների մի մասը, որոնք գրանցվել էին նախորդ չի գան, մենք չգիտենք, բայց այս պահի դրությամբ հայտեր կան, տեսնենք, կարող լինելու են նաև դիտորդներ
Հայաստանի Հանրապետությունները, նաև մեր տեղական դիտորդները տարբեր քաղաքական ուժերից։ Նույնիսկ եթե այդ արտասահմանից դիտորդներ չգան կամ շատ քիչ գան, գիտեք Արցախում ընտրական այդ վաղուց կայացել է։ Եվ բացի դրանից շատ այսպես թեժ մրցակցություն է տեղի ունենում քաղաքական ուժերի միջև, այսինքն մեկը մյուսին վերահսկելու են։ Արցախում երբևից չեն եղել ընտրությունների այսպես կեղծիքներ, կրկնում եմ, տեխնիկապես այդ ուրեմն օրը ընտրությունների այսպես քվեարկություն անցնելու է նորմալ, հարցը քվեարկության մեջ չէ, հարցը ինչ գաղափարներով ենք մենք հանդես գալիս, սա է ամենամեծ վտանգը, ամենամեծ մարտահրավերը։ Պարոն Բաբայան, այս ընթացքում մենք նաև տեղեկություններ ենք պարբերաբար ստացել, որ որոշակի դեպքերում նաև ֆինանսական վարչական ռեսուրս է օգտագործում այս կամ այն տեխնացուի կողմից, դրանք արդյոք իրականությանը համապատասխան են և ի վերջո նմանատիպ դեպք տեղի ունեցել է կամ որևէ նման իրավիճակի հանդիպել եք։ Իրենք ռեսուրսները, ես ավելի շուտ ոչ թե վարչական ռեսուրսը, ես կասեմ ռեսուրսների պայքար կա, այո։ Վարչական արևս չի աշխատում այստեղ, կա և այստեղ կա երկու ռեսուրսների բախում, գաղափարախոսական և գաղափորախոսական կրկնում եմ, այսինքն մենք տեսնում ենք, որ կան ասենք տեխնացուներ, ովքեր իրենց PR այսպես Քարոզարշավի համար հսկայական գումարներ են ծախս, պլակաների ծախս պաստանդերից, ինչ-որ խմբերով են գալիս, երկու պար, ես մեկ է մեկ, լավ են անում, մենք դա իրենց գործում է, հարցը դա չէ, բայց ես տեսնում եմ այստեղ բանույական այսպես կողմ, եթե մենք ունենք մեկ պատերազմական վիճակում, եթե մենք ունենք հազարու մի խնդիր, եթե մարդիկ ունեն հաց չունեն ուտելու, լավ ամոթ չի ես ձևի պաստարվել կպցնեք, ինչի համար եք ես այսպիսի բաներ Արցախի համար միշտ խորտ եղել, չի եղել այսպիսի բան, որ են նախագահական կամ խորհրդանական ընտրությունների ժամանակ նման բաներ Արցախում տեղի չեն ունեցել, ես վտանգը դրա մեջ եմ տեսնում, հասկանում եք, իսկ սա այսպես չի անցնել, էլի այսպես աննկատ, դրա համար հիմնական խնդիրը սրա մեջ է, Աննա ջան, դժվար մենք հարիրեսում ենք նորանոր մարտահրավերի, եթե այդ մարտահրավերները գալիս են ներսից, այդպես չէլի, որ գիտեք ինչ-որ մեկը պարտադրում է, եթե չուզենան այդ մարտիկ նման քալերի գնալ, չեն անի, մենք ինչի չենք գնում նման քալերի, ոչ նայն, որ ֆինանսական միջոցներ չունենք, այսա բարոյական խնդիր է, չենք անելու, նույնիսկ եթե ունենանք միլիարդներ, որտեղ չենք ընդունում, ինչ են մնում եկեղեցու գմբեթիներ են ես նկարները դնում, կներեք իհարկե դա այսպիսով տարեկության համար, դրա համար մենք կարծում ենք, որ այսպես լուրջ ժամանակահատված է թևակողմ Արցախը, եւ հետո ես միշտ ասել եմ եւ ուզում եմ ևս մեկ անգամ կրկնել մեր ժողովրդետով սալավ իման, ամեն իշխանություն ժողովրդի բարոյահոգեբանական իրավիճակի արտացոլումն է, այն նաեւ իշխանավորություն, դա մենք ենք, հասարակությունն է, ինչպիսի իշխանություն ունենք, այնպիսի հասարակություն ունենալու ենք, ես չեմ ուզում, որ հիմա, գիտենք շատ պատասխանատու պա է, եթե գաղափորախոսությամբ են հանդես գալիս, փորի կարիքներով, հետո չեն կարողանալ այդ իշխանություններից պահանջել, որ այս կամ այն գործընթացը իրականացնեն, որովհետև պատասխանը կարող է լինի հետևյալ, դուք ստացել եք այս կամ այդ խոստումը կամ չգիտեմ ինչը, իհարկե բարոյապես ինքն խոսք խոսեք, որովհետև դուք եք գնացել եւ այդ ճանապարհով եք ընթացել, իսկ եթե գաղափորախոսությամբ ենք հանդես գալիս, իհարկե ցանկացած ոչ ճիշտ կան պետք է հասարակության կողմից համապատասխան գնահատականի արժանանա։ Սահմանային իրավիճակն ինչպիսին է։ Սահմանային իրավիճակը այս պահին դրությամբ նորմալ է, բայց այս ամենը ևս մեկ անգամ կարևորում է, որպեսզի մենք մշակենք եւ շրջանության մեջ մենք Արցախի անվտանգության հայեցակարգ։ Այս պահին դրությամբ մենք չունենք այդպիսի հայեցակարգ, սա աբսուրդ է, բայց իրոք չունենք, եւ այդ հայեցակարգը պետք է լինի համապարփակ, այնտեղ պետք է լինի եվրազմաքաղաքական այսպես դրույթներ, եւ տնտեսական, եւ էկոլոգիական, եւ առողջապահական, հիմա մենք տեսնում ենք ու կարավիրուսը ոչ զարգանում, բայց չի բացառում, չէ՞ որ վաղը Ադրբեջանը ինչ-որ այլ բակտերիոլոգական զենք օգտագործի մեր դեմ, ոնց պիտի պայքարենք, այս ամենը պիտի լինի հայեցակարգային փաստաթղթի ձևով մշակվի եւ շրջանառության մեջ դրվի, նման մարտահրավերները իհարկե եւ վտանգ են,
պարունակում եւ հնարավորություն շտկելու բացել եմ։ Եվ մեր կուսակցությունը օրինակ ամեն ինչ անելու է, որպեսզի մենք հասնենք ազգային ժողով, հասնենք մեր նպատակներին, եթե ես ընտրվեմ նախագահ, առավել ևս անելու ենք ամեն ինչ, որպեսզի այդ բացերը շտկենք։ Մենք պետք է ունենանք հայեցակարգ, արտաքին քաղաքական, բանակաշինության, ռազմաքաղաքական, տնտեսական եւ այլն եւ այլն։ Ամփոփենք զրույցը, պարոն Բաբայան, ցավալի է, բայց զինված ուժերում ևս 3 կորոնավիրուսով վարակման դեպք է արդեն արձանագրվել, սա արդեն պարզ է, վտանգավոր է, հասկանանք ինչ քայլեր են կատարվում, որպեսզի զինված ուժերում նման վարակի թափանցումը հնարավոր լինի առավելագույնս, եթե ոչ չեզոքացնել, ապա նվազեցնել։ Հաստատարում եք այդ Լիբանանում էլ այդ երիտասարդը մահացավ, ցավակցում ենք մեր ողջ հայրենիքին, պայծառ անձնավորության ընտանիքին, ճանաչում ենք այնտեղ, որ եղել ենք Լիբանանում, տեսել ենք, շփվել ենք այդ մարդու հետ, շատ ցավալի է իհարկե։ Բնական է, որ պետք է ամեն ինչ արի, որպեսզի նաև զինված ուժերում այս վարակը չտարածվի։ Մենք գիտենք պատմությունից ինչպիսի ազդեցություն են գործել համաճարակները նաև զինված ուժերի։ Հիշում եք առաջին աշխարհային պատերազմի ժամանակ այդ իսպանական կոչության գրիպը քանի մարդու կյանք խլեց առաջին հերթին բանակայինների։ Եվ ամեն ինչ պետք է արվի, որպեսզի այդ վիրուսը չներթափանցի զինված ուժերին։ Ասեմ, որ ահռելի աշխատանք է իրականացում այս ուղղությամբ Արցախի պաշտպանության նախարարության և պաշտպանության բանակի կողմից։ Եվ փառք Աստծո, այս պայթուցիչ չկա որևէ նման վարակ, որովհետև սա, դուք գիտեք, ինչ հետևանքներ կարող է ունենալ։ Բայց առանձնակի ուշադրություն է դարձվում բանակին, և ես ավելի քան համոզված եմ, որ մենք չեզոքացնելու ենք այս վտանգը ևս։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալություն։ Զրուցակիցս Արցախի պահպանողական կուսակցության ղեկավար Դավիթ Բաբայանն էր, մենք աշխատում էինք ուղիղ տեսակապով։